Դատաիրավական համակարգի խնդիրներն են տեղ գտել ռեգիոն 5+ այս շաբաթվա թողարկման շրջանակներում, բարև ձեզ։ Շեշտն այսօր հատկապես կդնենք դատարանների ծանրաբեռնվածության վրա, որը լուրջ խնդիրներ է ստեղծում։ Ուշացած արդարադատությունը համարժեք է մերժված արդարադատության, հայտնի այս խոսքը կարող է հանգիստ օգտագործվել Հայաստանում, քանի մեր երկրում հաճախ դատավարությունները տևում են մի քանի տարի։ Պատճառը դատավորների պակասն է և գերծանրաբեռնվածությունը։ Երբեմն դատարանը անմեղ է ճանաչում մարդու, ով տարիներ շարունակ անբաստանյալի կարգավիճակով եղել է բանտում։ Դատական խնդիրներին են անդրադարձել ԱՄԵԿ Պլյուսի մեր գործընկերները։ Հայաստանում արդարադատության իրականացմանը որևէ միջամտություն արգելվում է, երկրի մայր օրենքի պահանջն է։ Արդարադատությունն էլ իրականացնում են միայն դատարանները սահմանադրությանը և օրենքներին համապատասխան։ Սա հստակ գրված է թղթի վրա, իսկ իրականում դատավորներ մենք ունենք, որոնց համար իսկապես գործադիր իշխանությունից եկած ազդանշանները, դրանք շատ էական են, նրանք սպասում են վերադասի, այսպես ասած, իրենց չակերտավոր վերադասի հրահանգներին։ Դատական համակարգը, երևի թե սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց այնքանով որքանով օրենքը թույլատրելի է համարում, անկախ է, և արդարադատության նախարարության գործառույթը այստեղ կայանում է նրանում, որ էլ ավելի կատարյալ երաշխիքներ և գործիքակազմ նախատեսի, որպեսզի դատավորների անկախությունը չխոչընդոտվի, կասկածի տակ չդրվի։ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանը բազմիցս նշել էր, որ անհրաժեշտ է իրականացնել վետինգ և վերականգնել արդարադատությունը։ Դատական իշխանությունը չունի ժողովրդի վստահությունը, նշանակում է չունի նաև գործելու բավարար լեգիտիմություն։ Անցնող 4 տարիներին իշխանությանը այդպես էլ չհաջողվեց ամբողջովին իրականացնել այն։ Մեկ խոսում էին անցումային արդարադատությունից, մեկ խոսում էին վետինգից, մեկ խոսում էին սահմանադրական փոփոխություններից, մեկ բերեցին, մտցրեցին ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը ընդունեցին։ Այսինքն գործող իշխանության մոտ ռազմավարական մտքի բացակայությունը հանգեցրեց այսպիսի խառնաշփոթի։ Երևի թե հիմնական խոչընդոտը, որ կարելի է նշել, դա սահմանադրական կարգավորումների, գործող կարգավորումների շրջանակն է, որոնք որոշակի առումով նախատեսում են այնպիսի կառուցակարգեր, որոնք որ թույլ չեն տալիս իրականացնել վեյթինգն այնպես, ինչպես կպատկերացներ բնակչության մեծամասնությունը։ 2020 թվականին ընդունված ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը հասարակության մոտ հույսեր արթնացրեց, որ պետությունից գողացված գումարները հետ են վերադառնալու պետական բյուջե, հատկապես որ բռնագանձման գործերով անցնում են ոչ միայն նախկին, այլև 2018 թվականից հետո պետական պաշտոն ստացած մի շարք անձինք։ Գործերը գտնվում են դեռևս նախաքննության փուլում, գիտենք դատախազության շրջանակներում նաև առանձին ստորաբաժանում է ստեղծվել, և այս առումով դատախազությունը իր գործունեությունը իրականացնում է։ Անցել է 4 տարի, և որևէ շնաձուկ, որևէ պատասխանատու անձ, որին քրեական պատասխանատվության ենթարկելու հիմքերն առավել քան բացահայտ են և առավել քան հայտնի էին, իզորը չեղան և պատասխանատվության չենթարկվեցին։ Սա է դատաիրավական համակարգի ցախողման ամենամեծագույն գնահատականը։ 2019 թվականի հոկտեմբերին Հայաստանն ընդունել է հակակոռուպցիոն ռազմավարություն, որը ենթադրում է նաև կոռուպցիայի դեմ պայքարում մասնագիտացված մարմինների ստեղծում։ Արդեն իսկ գործում է հակակոռուպցիոն դատարանը։ Եկեք հուսանք, որ հակակոռուպցիոն դատարանի ձևավորումը կարող է դառնալ բեկումնային։ Հիշեցնենք, որ հուլիսի 21-ին կառավարությունը հաստատել է դատական և իրավական բարեփոխումների 2022-ից 2026 թվականների ռազմավարությունը և դրանից բխող գործողությունների ծրագիրը։ Այն ամբողջովին նոր չէ, 2019 թվականին ընդունված ռազմավարության շարունակությունն է։ ԱՄԵԿ Plus հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։Դատարանների գերծանրաբեռնվածության պատճառով Շիրակի մարզում քաղաքացիների խախտված իրավունքները ոչ թե վերականգնվում, այլ ավելի են ոտնահարվում, այս համոզմունքին են մարզի փաստաբանները։ Դատավարությունները մարզում տարիներ են տևում, ամիսների ընթացքում ավարտվող գործեր գրեթե չկան։ Վճիռների ձգձգումների պատճառով փաստաբանների պրակտիկայում զավեշտի հասնող դեպքերը ևս քիչ չեն։ Դատավորները նույնպես փաստում են, որ իրենց աշխատանքային գերծանրաբեռնվածությունը հաճախ կարող է խանգարել օբյեկտիվ վճիռ կայացնելուն, իսկ դատարանները բեռնաթափելու ուղղությամբ տարվող աշխատանքները տեսանելի չեն։ Որն է խնդիրը? Դատավորների պակասը, դատական հայցերի ավելանալը, քաղաքացիական դատավարության օրենսգրքում եղած բացերը, թե այլ գործոններ, փորձել է հասկանալ Գալայի նկարահանող խումբը։ Մենք Շիրակի մարզում գործ ունենք, երբ որ անձը 7 տարի կալանքի մեջ է, դերևս իր գործը չի ավարտել։ Գործեր կան, որ այս տարի գնում է վերակնիչ դատարան, մյուս տարվա վերջ է նշանակված լսելու։
թե այդ մարդը կապրի, կմահանա, իր խնդիրը կլուծվի, ինչքանով է արդեն հետո անհրաժեշտ այդ որոշումը, դատարանը ինչի է դաշկում։ Շիրակի մարզի դատարաններում վերջին 5-6 տարում այնպիսի վիճակ է ստեղծվել, որ պաշտպանության համար դատարան դիմաց քաղաքացին, որոշ ժամանակ անց ինքն է ունենում դատարանից պաշտպանվելու կարիք։ Փաստաբանները չեն կատակում, ծանրաբեռնված դատարաններում ուշացած վճիռներ են կայացվում, ու հաճախ դրանք կորցնում են իրենց հրատապությունը։ Մարտական իրավունքին ցանցի զրկում են մի տարի ժամկետով, բայց ինքը նոր տարուկես հետո կարողանում է հաջողության հասնել, այսինքն արդեն իսկ այդ դատական ակտը անիմաստ է դառնում։ Դատավարությունները բավականին երկար են տևում նաև այն գործերի դեպքում, երբ փորձաքննության կարիք կա։ Ես գործ ունեմ 12 տարի դատարանում քննվում է, 3 անգամ փորձաքննության է գնացել։ Երբ ուզում ես դիմի, ասում է, չեք հասցնում։ 4 տարի առաջ ընդունված օրենսգիրքը ըստ փաստաբանի մոտ 50 անգամ արդեն փոփոխություններ է կրել, բայց արդյունքը տեսանելի չէ։ Պետք է շպրտել ես օրենսգիրքը։ Օրենսգիրքով այնքան են ծանրաբեռնել գործը ընդունելու, քննելու, գործ ընդդացը, որ մի հատ փրշտալուց դատարանը դի որոշում կայացնի։ Մենք ստիփաց միջև ժամը 18:00-ին դատական նիստն ենք նշանակում 5, 6, 7 ու 18:00-ից հետո, երբ պետք է իրականում մեր հանգստի վրա ծախսենք այդ ժամանակը, մնում ենք աշխատանքի վայրում և սկսում ենք դատական ակտերի վրա աշխատել։ Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Տիգրան Ոսկանյանի խոսքով, դատավարությունների երկարաձգմանը հանգեցնող այլ պատճառներ էլ կան։ Նաև Ամբաստանյալի երբեմն հնարավոր չի ուղեկցել դատարան, երբեմն պաշտպաններն են ծանրաբեռնված լինում, կամ մեղադրողն է ծանրաբեռնված լինում, վկաները չեն ներկայանում։ Դատավարությունը հետաձգելու դեպքում հաջորդ նիստը 1 կամ 1.5 ամիս հետո կարող է նշանակվել։ Դատավորների մոտ հարյուրավոր գործեր կան, չեն հասցնում լսել։ Եթե ես միջև 18:00-ին դատական նիստ եմ իրականացնում, հետո միջև կեսգիշեր ակտ եմ գրում, դա գերհոգնածություն է։ Արդյունքում դա նաև իր բացասական հետևանքն է ունենում ակտերի որակում վրա։ 10-ից 9 վճիռը կարող է նաև օբյեկտիվ չլինել։ Ինչի՞ որ դատավորը չի հասել այդ գործին վերաբերող բոլոր օրենքները ուսումնասիրել ժամանակի սխության պատճառով։ Այդ չհասել դատավորների շկերտը, հատկապես Շիրակի մարզում։ Կալ ոնց որ սա տրամպլին լինի, գալիս են այստեղ մի քանի ամիս, լավագույն դեպքում մի քանի տարի կայանում ու թռնում են։ Իսկ դատավորներ փոխվելուց հետո գործերի լսումները սկսվում են սկզբից։ Սա էլ է օրենքի նոր պահանջ, ու հաճախ դատավարության կողմերի նաև ամբաստանյալների դժգոհությունն է հարուցում։ Քաղաքացին լինում, որ արդեն որ ի սկզբանե մեղքը չէին ընդունում, ասում են՝ «Եղբայր, ես մեղքս ընդունում, մենակ գոնե դատարեք, դատական նիստին մասնակցենք»։ Ես հիմա ունեմ 12 տարվա գործ, որը 12 տարի հետո դատավորը հանձնել ու գնացել է։ Էգող պիտի նորից սկսի։ Դուք պատկերացնում եք այս գործի ճակատագիրը։ Հայց ունենք տված, որ նոր ենք տվել, առաջին նիստը նշանակվել է 23 թվի մարտի։ Սա աբսուրդ է, ես չգիտեմ աշխարհում այդպիսի մի երկիր կա։ Մարդիկ չեն կարող օգտվել արդարադատության իրավունքից ոչ միայն ժամանակի, նաև մեծ ծախսերի պատճառով։ Ստացվում է, վերականգնվում է այն մարդու իրավունքը միայն, ով գումար ունի և անսպառ համբերություն։ Գալա հերուստանկերություն, Ռեգիոն 5+ համար։ Երկուազար 6 թվականին Փաստաբանների պալատի կազմում ստեղծվեց հանրային պաշտպանի գրասենյակը, որի նպատակը անվճար իրավաբանական օգնության տրամադրումն էր հասարակության խոցելի խմբերին։ Համակարգի ներդրումը անկասկած դրական և անհրաժեշտ քայլ էր, մտահոգություններն արտահայտվում են այն առումով, որ աշխատանքային մեծ ծանրաբեռնվածությունը, հանրային պաշտպանների անբավարար թվաքանակը և ցածր աշխատավարձը չեն նպաստում որակյալ իրավաբանական օգնության կազմակերպմանը, հատկապես մարզերում։ Դիտեք թեմայի վերաբերյալ Կորիսի Մամուլի ակումբի պատրաստած տեսանյութը։ Հանրային պաշտպանի գրասենյակի տարեկան բյուջեն ընթացիկ տարվա համար ավելացել է մոտ 35 միլիոն դրամով, 10 հաստիքի ավելացման համար, որը պայմանավորված է հանրային պաշտպանության շահառուների թվի ավելացմամբ։ Շահառուները սկզբնապես քիչ են եղել, որովհետև հիմնականում տեղեկացված չեն եղել քաղաքացիական իրավական ուղղվածությամբ հանրային պաշտպանի առկայության մասին։ Այդ կապակցությամբ որոշում եմ կայացրել օնլայն հարթակներում հայտարարություն տարածել, իրազեկել հասարակությանը, ու արդյունքները արդեն տեսանելի են։ Քնչական գործողությունների ելնելով ոստիկանությունը ներկայացրել են հանրային պաշտպանի ծառայությունների մասին, որը ես չեմ հրաժարվել։ Հանրային պաշտպանը այսօրվա դրության
պաշտպանում է իմ շահերս անվճար հիմունքներով։ Հանրային պաշտպանության որակի վրա ազդող բացասական գործոններից է պաշտպանի վարձատրության չափը, այն կախված չէ գործերի քանակից եւ ծանրաբեռվածությունից։ Պաշտպանները վարձատրվում են ֆիքսված աշխատավարձով ըստ համապատասխան դրույքի։ 0.25 դրույքով եմ աշխատում հանրային պաշտպան, զուգահեռաբար այո, ծառայությունների վճարովի մատուցման պայմանագրով աշխատում եմ որպես մասնավոր փաստաբան։ Մեկը մյուսին չի խանգարում, եթե անձը համապատասխանում է չափորոշիչներին, որոնց համաձայն պետք է օգտվի հանրային պաշտպանի ծառայություններից, կատարվում եմ անվճար հիմունքներով։ Իսկ եթե տեսնում եմ, որ չափորոշիչներին չի համապատասխանում, արդեն առաջարկում եմ որպես մասնավոր փաստաբան իմ ծառայությունները։ Հանրային պաշտպանի վարձատրությունները իհարկե շատ ցածր են կատարած աշխատանքին համապատասխան, նախընտրում են այսօր մասնավոր փաստաբանությամբ զբաղվեն, քան հանրային պաշտպանի։ Դրա համար որպեսզի այդ ինստիտուտը էլ ավելի զարգանա, պետք է անպայման ուշադրություն դարձնեն վարձատրության չափին։ Սիսիանի հանրային պաշտպան Դավիթ Գասպարյանի խոսքով գրասենյակում հաստիկի ավելացումը օգնում է նրանով, որ կարողանում են քաղաքացիներին ժամանակին անվճար որակյալ իրավաբանական օգնություն տրամադրել։ Ծառաբեռնվածությունը մի քիչ թեթևացել է, քաղաքացի իրավական գործերը չեմ վերցնում, զոծվում եմ քերերական ուղղությամբ գործերով, արդեն հնարավորություն կա ավելի պատշաճ, ավելի որակյալ իրավաբանական օգնություն ստանալու քաղաքացիներին։ Մի քանի օր առաջ ունեցա արդարացման գործ, պաշտպանում էի ժամկետային զինծառայողի, ստեղության կար պետությանը պատճառված վնաս 3 միլիոնի չափով և ստեղության անձը ենթարկում էր քրեական պատասխանատվության, բայց ունեցանք արդարացման վճիր։ 2021 թվականից մինչև 2022 թվականի սեպտեմբեր Սիսիանի հանրային պաշտպանի գրասենյակ քաղաքացիական գործերով դիմել է 20, իսկ քրեականով 150 անձ։ Փաստաբանական ծառայությունը կարող եմ համարել բավականին մեծ պոտենցիալ ուժ ժողովրդի համար, ինչու չէ հենց կոնկրետ ինձ համար, իրավական դաշտում իրավական մարտահրավերներին դիմակայելու համար։ Գորիսի Մամուլի ակումբ ռեգիոն 5 պլյուսի համար։ Տավուշի սահմանամերձ գյուղերի մի խումբ գործարարներ դիմել են դատարան սնանք ճանաչվելուն, վարկ վերցնելիս նրանց մտքով չէր անցնում, որ մի օր անպատասխանատու վարկառուի կարգավիճակում կհայտնվեն, բայց սահմանում անընդհատ շարունակվող անհանգիստ ու անորոշ վիճակը լրջորեն խանգարում է գործարարների աշխատանքին։ Իրավիճակից դուրս գալու համար տարբեր միջոցներ են կիրառել։ Սեփական ուժերն ու բոլոր հնարավորությունները սպառելուց հետո կառավարությունն նամակ առաջարկներ են ուղարկել, ակնկալելով բանկ, գործարար, համագործակցային հարաբերություններ, բայց մնացել են իրենց խնդիրների հետ մենակ։ Միակ հույսը մնում է այն, որ դատարանը նրանց սնանք ճանաչի, գուցե հնարավոր լինի դրանից հետո կիրառել ֆինանսական առողջացման ծրագիրը, իսկ եթե չհաջողվի և արգրյավեն նրանց տները, ստիպված են լինելու լքել իրենց բնակավայրը, իսկ սահմանամերձ գյուղերն առանց այն էլ ծերացող գյուղեր են դառնում, հետս հետ դատարկվում են։ Այստեղ ևս կառավարությունը լուրջ անելիքներ ունի։ Դիտեք մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Հովիկ Վերանյանը Տավուշի մարզի Կոթի համայնքում ոչ միայն գյուղատնտեսությամբ է զբաղվում, այլև կարի արտադրամասունի Սպիտակեղեն ու Հագուստ են կարում։ Կարելի է որոշ դեպքերում նաև անցյալով խոսել, որտեղ բիզնեսները կիսամեռ վիճակում են։ Իր բիզնեսների մասին անցյալով է խոսում, քանի որ այլևս չի կարողանում բանկային պարտավորությունները կատարել։ Մեր բանկային համակարգով, մեր ունեցած վարկային տոկոսադրույքներով անհնար է բիզնես անել, որովհետև փաստացի բանկն է ավելի շատ բիզնես անում։ Հիմնական խնդիրներն սկսվել են դեռևս COVID-ի ժամանակ, շարունակվել 44 օրյային։ Այժմ էլ սահմանի անկայուն վիճակն է շարունակում խնդիր մնալ։ Հասկանալով, որ այլևս անհնար է դիմակայել ստեղծված իրավիճակին, դիմել է դատարան սնանք ճանաչվելու։ Դա քաղաքացիներին տրված են հնարավորությունն է, որ եթե իրենք ունեն պարտավորություն, որը գերազանցում է 2 միլիոն ՀՀ դրամը, ունեն 90 օրյա ժամկետանց եւ ավելի օրով կետանց, եւ իրենց ունեցած ակտիվները, գույքերը բավարար չեն իրենց ունեցած պարտավորությունները կատարելու համար, ապա իրենք կարող են դիմել սնանկության դատարան սնանք ճանաչվելու պահանջով։ Գլոբալ առումով դա եւս մեկ հնարավորություն է իրենց, որ քաղաքացիական իրավահարաբերության լիարժեք մասնակից դառնան եւ այն պարտավորությունները, որոնք որ ծագել են ֆինանսական խնդիրներ են առաջացել եւ այլն, իրենց հետագայում չխանգարի։
Սնանկությունը, եթե հաստատվի դատարանի կողմից, որոշ իրավիճակներում կարող է նաև ֆինանսական առողջացման ծրագրի հնարավորություն տալ վարկառուին։ Եթե վերջինս գտնում են, որ ունեն բավարար եկամուտներ կամ ֆինանսական հնարավորություն, պարզապես իրենց որոշակի տևական ժամանակահատված է անհրաժեշտ, որ իրեն կարողանան այդ պարտավորությունները կատարել, ապա ֆինանսական առողջացման ծրագիրը հնարավոր է դատարանի կողմից հաստատվի և վերջիններս մինչև 36 ամիս ժամկետով կարող են իրենց ունեցած պարտավորությունների գրաֆիկ կազմել մարման եղանակով և դատարանի կողմից հաստատված առողջացման ծրագրի հիման վրա այդ գործողությունը առողջացման իրականացնել և Սնանկության ինստիտուտի առավելություններից մեկն էլ այն է, որ երբ որ անձը սնանկ է ճանաչվում, բանկերի կամ որևէ այլ կազմակերպությունների կողմից հաշվե գրվող տոկոսները, տույժերը այլևս չեն հաշվարկվում և որևէ եղանակով պարտատերերը այլ վարույթի շրջանակներում պարտապաններից գումարի բռնականցում կամ գույքի բռնականցում չեն կարող իրականացնել, այսինքն բոլոր գործողությունները կապ չունի դա մեկ բանկ է դիմել, թե մի քանի բանկ, բոլոր գործողությունները այսուհետ պետք է իրականանան Սնանկության վարույթի շրջանակներում։ Հովիկ Վերանյանը հայ-ադրբեջանական սահմանի անորոշության արդյունքում տուժած գործարարներից միակը չէ։ Տուժած գործարարները հավաքվել, առաջարկներ են ներկայացրել կառավարությանը բանկային վճարումների ժամկետներ երկարաձգելու, վերավարկավորումներ անելու, ԴՀԿ-ի գործառույթը դադարեցնելու և այլն, բայց ապարդյուն։ Տունը սահմանում գրավ չեն վերցնում, բայց բռնագանձելու ժամանակ դες վազելով գալիս են, որ բռնագանձեն։ Ստացվում է, որ սահման պահող գյուղացին բանկ հաճախորդ հարաբերություններում մենակ է մնացել։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։Անդրադառնանք մեկ այլ հարցի, երբ տարբեր խնդիրների պատճառով գյուղացիական տնտեսությունների ներկայացուցիչները իրավունքների պաշտպանության առումով հայտնվում են փակուղում։ Արմավիրի մարզում վերջին 5 տարիներին ավելանում է գյուղատնտեսական հողերի քանակը։ 2021 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ մարզում մշակվել է 44,075 հեկտար։ Չնայած այս հանգամանքին մարզում անմշակ է մնում շուրջ 16,000 հեկտար հողատարածք, որից 8,000-ը ոռոգման ջրի բացակայության պատճառով։ Ոռոգման ջրի սակավության պատճառով ըստ էության սեզոնի կեսից անմշակ են դառնում շատ մշակվող հողատարածքներ։ Ավելի պարզ, գյուղացիական տնտեսությունները գարնան գյուղատնտեսական աշխատանքները սկսում են հույսով կամ պատկան մարմինների կողմից վստահեցնող կոչերով, ոչ ջրի դեֆիցիտ չի լինելու։ Գարնան աշխատանքները կատարվում են, հետո ջուր չի լինում։ Ամենատարբեր պատճառներով, սկսած հոսանքի անջատումներից, պոմպակայանների անսարքությունից մինչև ջրամբարներում սահմանափակ քանակությամբ ջրի առկայություն։ Այստեղ ջոերը սկսում են խրատտած երակչական աշխատանքները, ջուրն օգտագործել խնայողաբար, ջուրը զիջել բանջարապոստանային կուլտուրաների մշակությամբ զբաղվողներին, լինել ըմբռնող և համբերատար։ Խնդրի առաջացման բունեությունը ունի մեկ անուն կամ մեկ փաստաթուղթ՝ մատակարար սպառող հարաբերությունները կարգավորող պայմանագիր։ Որքանով է պայմանագիրը հավասարապես բխում կողմերի շահերից, որքանով է հստակեցնում կողմերի պարտավորություններն ու պարտականությունները, որքանով է այն ապահովում կողմերի շահերը, հարցերն ու բացերը շատ են, արդյունքում տուժած գյուղացիական տնտեսություններն են միլիարդներով չհավաքագրված վարձավճարներն ու դրանց կանձման պահանջով դատարաններում հարյուրավոր գործերը։ Առաջարկում ենք դիտել Արմավիրի այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Գյուղատնտեսությամբ զբաղվելը շահավետ չէ, ոչ այն պատճառով, որ գյուղացիները քիչ եկամուտ են ստանում, ստացված բերքի սակագին նեցածր կամ արտադրանք ներածնելու խնդիրներ կան։ Ամենամեծ փորձությունը դա ոռոգման ջուր ունենալու հնարավորությունն է։ Ում բախտը կբերի, ումը ոչ հարց է, բայց որ հուլիս-օգոստոս ամիսներին սկսվում է շատ գյուղացիական տնտեսությունների ցանկատարածությունները չորանալ կամ բերքը թարամել, թափվել ջրի սակավությունից, փաստ է, ասում են ջրօգտագործողները։ Ինչպես կարգավորել խնդիրը։ Դրա համար գոյություն ունի պայմանագիր, որը ըստ էության պետք է ապահովի կողմերի պարտավորությունները, բայց ինչպես փորձն է ցույց տալիս, տուժողը միշտ գյուղացին է։ Պայմանագրի շատ կետեր հարմարեցված են մատակարարին, ասում է իրավաբան Կարեն Ղոնյանը։ Ամեն դեպքում այդ ոռոգման ջրի պայմանագիրն ու պրակտիկան իրար հետ բավականին իրարից հեռու են։ Ջրամատակարարը չի հերքում, սեզոնի ընթացքում լինում են ջրամատակարարման հետ կապված որոշակի խնդիրներ, կան նաև դեպքեր, որ որոշ հատվածներում տևական ժամանակ ոռոգման ջուր ապահովելը դժվարանում է, բայց փորձում են հարցը լուծել փոխմբռնման տարբերակով։ Ունեցանք մի ժամանակաշրջան, իրոք որ ջրի հետ սուղ լինելը մեր ջրօգտագործողները
իրենք իսկ հասկացան, տեսան, որ չկա։ Հովակիմյանն ասում է, որ ոռոգման ջրի պատճառով գյուղացիական տնտեսությունները չեն տուժի, եթե այդպիսի դեպք լինի, ապա համապատասխան հանձնաժողով կկազմվի, որը կպարզի վնասի չափն ու պատճառները, եթե իսկապես ջրի պատճառով է գյուղացին կորցրել բերքը, ապա վարձավճարը չի գանձվի։ Ես իրենց պայմանագիր եմ կնքել, որ ինձ ջուր տա։ Ոչ թե հելենք մեկս մյուսի հետ, կրվենք, ջուր գողանանք մեկը մյուսից։ Կազմվում է հանձնաժողով, վերահսկողություն, դրամատակարարման բաժին, մենք փորձում ենք խնդիրը հասկանալ, միգուցե իր հարևանը ջրել է, ինքը չի ջրել։ Չկա նախադեպ, որ գյուղացին փոխհատուցման պահանջով դատարան կդիմի և պահանջը կբավարարվի, ապացուցելը բարդ է։ Նախ ջրօգտագործողը պետք է ապացուցի, որ 3 օր առաջ հայտան ներկայացրել, չեք գտնի ձևի համար մեկ գյուղացի, որ գրավոր հայտան ներկայացրել, ինչ-որ մեկին։ Փոխարենը ջրօգտագործող ընկերությունները գյուղացիական տնտեսությունների կողմից վարձավճարների պարտքի գանձման պահանջով հարյուրավոր դիմումներ են ներկայացնում դատարան։ Էջմիածին ջրօգտագործողների ընկերության գործադիր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի խոսքով սպառողները ընկերությանը մոտ 1.5 միլիարդ դրամ պարտք ունեն։ Դատարանի միջոցով գանձվում են այն պարտքերը, որոնք կուտակվել են նախորդ տարիներին և գերազանցում են 100,000 դրամը։ Ունենք իրավաբանական բաժին, որոնք աշխատում են, փորձում ենք հասկանալ, ինչ տա պատճառը, որ տարիներով է կուտակվում։ Նորից ինչ-որ թղթեր ենք վերանայում, տեսնենք այն մարդիկ, որոնք ունեն նաև մեզ մոտ գրված, որ կվճարենք ժամանակացույց, նաև վերանայում ենք այդ ջրօգտագործողներին։ Ինչ ընթացակարգով է դատարանն իրականացնում այս գործերի վարույթը։ Դատականիստերը չեն իրականացնում, միանգամից դատական ակտ է հրապարակում դատարանը, դրա վերաբերյալ որոշումները կողմերին ուղարկում է օրենքով սահմանված կարգով։ Ժամկետը լրանալուց 1 ամիս է ժամկետը, առարկություն չներկայացնելու դեպքում դատարանը արդեն անցնում է դատական ակտ հրապարակելուն։ Ըստ Հովակիմյանի շատ դեպքերում գործը դատարան չի հասնում, եթե սպառողի հետ կարողանում են համաձայնության գալ և պարտքը մարելու ժամանակացույց կազմել։ Ալթերուստաընկերություն Ռեգիոն 5+ի համար։ Ռեգիոն 5+ի այս շաբաթվա թողարկմանը նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն և ամենայն բարիք։Հաճելի ավարտ Noemi Exclusive, բացառապես բնական հումքով, սա է մեր սկզբունքը։ Noemi, Գյումրիի օճառի գործարան։